yaşadığım her temel kino kadre. Derarçev, Brandenburgyan darbasınerden. Ays kamarını itagov, donatın bütünleri zamanak. Ays tez handisavurucan panseren kaiserakan, yevaba hitleryan banaki anteri varjesbat zorkera. İz kima, kima nuin Brandenburgyan darbasınerov, անց նում է սովետական բազմա միլիոնանոց բանակի փոքրիկ, բայց հերոսական ջոկատը եկած հայկական լեռնաշխարից. Ոմանք էլ դուրս են գալիս շարքից, որ ակտագի պատին գրեն անուններն իրենց. Հրշվում են բոլորը, բարում է անգամ պարել Չիմացովը. Ամեն մեկ իր ազգային պարն է բերել այս հաղթահանդեսին. Բարում են և հաղթանակած հայ զինվորները. Բարում էին այնպես ուժգին, այնպես թափով շռնդալիս, որ թվում էր ոտքով էլ են հաղթանակից սալյուտ տալիս. Դոփում էին գետինն այնպես, որ ասել ձայնը ոտքերի, ուզում էին գնար հասնել լեռնաշխարը Հայաստանի. Այդպես բարում էին հայերն, հաղթանակած մտած Բեռլին, մեր Նաիրյան, Հնադարյան, ավանդական մեր Քոչարին.